Լոռու մարզի Տաշիր քաղաքում եռակի տոն է, հազարավոր տաշիրցիներ և բազմաթիվ հյուրեր Հայաստանի տարբեր անկյուններից եկել են մասնակցելու Տաշիրի օրվան և հրապարակի ու քաղաքային այգու հանդիսավոր շահագործման բացման արարողությանը։ Յուրաքանչյուր այցելուի առաջին արձագանքը զարմանքն է, հետո հիացմունք ու վայելք, Տաշիրի կենտրոնը փոխվել է անճանաչելիորեն։ Քարոր դար վերանորոգման երես չտեսած տարածքում հիմա ամեն ինչ այլ է, պահպանելով արժեքները քաղաքի կենտրոնը վերածվել է հնի ու նորի ժամանակակից հարթակի։ Քաղաքը վերակենդանացնելու նախաձեռնությունը ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանինն է։ Այս և քաղաքում այլ խնդիրներ լուծելու համար Կարապետյանների ընտանիքը վերջին 2 տարում շուրջ 2 միլիոն դոլար է ներդրել, այժմ բոլորը համախմբվել են Տաշիրը վայելելու նորովի։ Ամենը մի բան կարող եմ ասել, որ ամենս մեր հնարավորություններով կփորձեն օգտակար լինել, որևէ խոստում ես չեմ տալիս, և որևէ անգամ ես որևէ խոստում չեմ տվել, այլևս չխոստանաս ինչ-որ բաներ անես, քանի խոստանաս ու դատագախոսության բանես։ Գործունեության առաջին օրվանից սկզբունքը խոստումներ չտալն է, սկզբունք է նաև ձեռք մեկնել այն ոլորտներում, որտեղ կամ պետությունն է կաղում, կամ հնարավորություններն են սահմանափակ և պայմանները վատ։ Տաշիրում եթե սպասեին պետական ծրագրերի, նոր հրապարակ ու այգի չէին ունենա ևս քարոր դար, հաշվի առնելով համայնքային բյուջեի հնարավորությունները, Կարեն Կարապետյանը կարևորում է հասարակության ժամանցը, նաև Տաշիրը զբոսաշրջային կենտրոն դարձնելու գաղափարին է հավանություն տալիս, ներդրումները առաջին հերթին հենց այս ուղություններին կծառայեն, նոր այգին ամբողջությամբ սալիկապատվել է, վերակառուցվել է շատրվանը, հարստացվել լուսային էֆեկտներով, տեղադրվել են նստարաններ, ստեղծվել են կանաչ գոտիներ, տնկվել են տեսակի մեջ բացառիկ ծառեր ու վարդեր, տարատեսակ ծաղիկներ ու բույսեր, ստեղծվել է խաղահրապարակ, իրականացվել է ժամանակակից լուսային ձևավորում, մեկ խոսքով գիշեր, թե ցերեկ քաղաքային այգին դրախտ է հիշեցնում։ Ամենակարևորը գոհ են թե տաշիրցիները, թե հյուրերը, վերջինները նաև տրամադրված նորից այցելելու։ Ամենակարևորն այսօր մաքուրը ամեն ինչը պատրաստ է, հալալը մեր Կարեն Կարապետյանին։ Երեխաների համար շատ լավ է կազմակերպված, իրանց համար սա մեծ հաճույք է, ինձ թվում է անընդհատ կգան, իրանք կխաղան ու քաղաքի համար սա շատ լավ է։ Շատ շնորհակալ ենք Կարեն Կարապետյանին նման վերանորոգման համար, ինքը մեր քաղաքի համար շատ բան է անում։ Շատ ուրախ եմ, որ այսպիսի օր ունենք բացում հայկու, և ամենակարևորը ուրախանում եմ իմ փաստի վրա, ինձ թվում էր, թե քաղաքը դատարկվել է, բայց տեսեք ինչ սքանչելի ժողովուրդ ունենք, փուչուրիկների, մեծերի հետ ուրախանում եմ։ Как без депутата, и когда он стал депутатом, постоянно помогает всем во всем. А благоустройство Ташира – это особенный плюс для нашего района. Եկեղեցու, մանկապարտեզի, փողոցների, հրապարակի, այգու կառուցում, լուսավորություն, քաղաքի կենտրոնը ողջ երկայնքով մեծ ներդրումների մասին է խոսում, գալիս փաստելու, որ Տաշիր հիմնադրամը գործունեության առաջին օրվանից իր ներդրումն ունի քաղաքի զարգացման ու առաջընթացի գործում։ Զուգահեռ Տաշիրի օրը նշող հյուրընկալողները առաջին հերթին երախտագիտության խոսքեր են հնչեցնում, որին հաջորդում է Կուկարած թեմի առաջնորդի օշնությունը։ Վերջինս, որ ամենահաճախն է օրհնել Կարապետյանների ներդրումների նորամուտը, հերթական անգամ տպավորված է։ Ժողովրդի կողքին կանգնած, թե ուրախ, թե տխուր օրերին ձեր ձեռքի տված շնաստում են մեր գյուղերն ու քաղաքները։ Շնորհավորում եմ եւ շնորհակալություն հայտնում Կարապետյան Գերդաստանին։ Պետք է ասեմ, որ նման հրապարակ Հայաստանի Հանրապետությունում շատ քիչ կան, հատկապես քաղաքային համայնքներին է վերաբերվում խոսքս, և ինչպես տեսնում եք, արդեն ժողովրդի դեմքի արտահայտությունից երևում է, թե ինչ ոգևորվածություն կա այս մարդկանց մեջ։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից և ընդհանրապես Կարապետյան ընտանիքի կողմից
Սա ոչ առաջին, ոչ վերջին նվերն է մեր համայնքներին, որովհետև բոլորս էլ հասկանում ենք, որ Տաշիրը եւ Տաշիրի նման համայնքները չունեն այն ֆինանսական հնարավորությունները, որով կարող են թեկուս տասնյակ տարիների ընթացքում նման ներդրումային ծրագիր իրականացնել։ Եվ այս նվերը Տաշիր քաղաքին, Տաշիրի բնակչությանը շատ կարևոր է բոլորիս համար։ Կենտրոնական այգու բացումն է, որը հիմնանորոգվել է Կարապետյանների ընտանիքի կողմից եւ որպես նվեր այսօր հանձնվում է քաղաքին, հա, դրա համար շնորհավորում եմ մեզ բոլորիս, մեր բնակչությանը, ուրախ տրամադրություն եմ ցանկանում, տոնական տրամադրություն եմ ցանկանում, ուզում եմ, որ բոլորը ուրախանան։ Կարևորությունը այս այգու մեր համար շատ է, ինչի համար, որտեղ քաղաքային այգում զբոսանքի վայրեր մենք չունենք, իսկ հիմա արդեն բնականաբար դեռևս այգին հլա ավարտված չէ, վերջնական ավարտական փուլում էր, բայց ուրեմն ժողովրդի հոսքը դեպի այգի անընդհատ շատանում էր, իսկ հիմա արդեն մենք տեսնում ենք ինչ է կատարվում այգում, հոց բազմություն է այգում։ Կարապետյան ընտանիքի կողմից խնդիր է ձևակերպված, որպեսզի քաղաքի կարևոր ենթակառուցվածքները ժամանակի ընթացքում արդիականացնել, վերանորոգել, վերակառուցել եւ հանձնել համայնքին։ Հագեցած օրվա երկրորդ մասում համերգային ծրագիրն է եւս մեկ հնարավորություն վայելելու, պարելու, ուրախանալու եւ ուրախությունը կիսելու։ Տաշիրցիները նման տոնիականատես չէին եղել երկար ժամանակ, այսուհետ այս ամենը սովորական դարձնելու պատրաստակամությամբ ձեռք ձեռքի ուսուսի բոլորը հարում են մեկ նպատակի՝ առաջին հերթին պահպանել եղածը։ Լոռու մարզում եւ ոչ միայն նման տոներ Կարապետյանների ընտանիքի կողմից պետք է սпасել նաեւ Արաչիկայում։ Ուշադրությունից դուրս չի մնում ոչ մի քաղաքային ու գյուղական համայնք։ Արջևում Վանաձորի ծննդատան, Ազատամարտիկների պուրակի, Սպիտակում, Ալավերդիում եւ Իջևանում եւս 3 գերժամանակակից մանկապարտեզների բացման արարողություններն են։ Աշխատանքները ակտիվ ընթացքի մեջ են, պատգամավոր Կարեն Կարապետյանի ձեռքը զարկերակին, որ յուրաքանչյուր շինարարություն իրականացվի բարձր որակով։ Մինչ այդ Տաշիրում տոնական օրն ավարտվում է շքեղ հրավառությամբ, ազդարարելով հերթական գործի հաջող ավարտն ու մյուս ներդրումների շարունակականությունը։ Սարգիս Գոկորյան, Վաչե Մատինյան, Արենավաքյան, Մոլորակ, Տաշիր։